Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերության ներդրումային ծրագրի շրջանակներում ավարտվում են 2023 թվականին նախատեսված գծերի վերանորոգումը։ Ընթացիկ տարում միջին վերանորոգմամբ թարմացվել են Շիրակի և Լոռու մարզերի, նաև Երևանի 14.3 կիլոմետր ճանապարհահատվածները, տեղեկացնում են Հարավ-Կովկասյան երկաթուղուց։ Ընդհանուր առմամբ ՀԿ-ի 2023 թվականի ներդրումային ծրագիրը գնահատվում է 2 միլիարդ 90 միլիոն դրամ, որից ենթակառուցվածքային նախագծերը կազմել են 1.8 միլիարդ դրամ։ Գծերի վերանորոգման համար ծախսվել է 485 միլիոն դրամ։ Ծրագրի շրջանակներում փոխարինվել է 18.725 կոճ, որից 15,000-ը երկաթ բետոն է, մինչև 4,000-ը փայտյա։ Արմավիր կայանում փոխվել է հարթակ ժամանող ուղու բարձրությունը, մարդատար վագոններ նստելիս և իջնելիս ուղևորների համար ավելի հարմարավետ պայմաններ ստեղծելու նպատակով։ Այս առիթով ՀԿ գլխավոր տնօրեն Ալեքսեյ Մելնիկովը նշել է. «Ընթացիկ տարում ներդրումային միջոցների հիմնական ծավալն ուղղվել է ենթակառուցվածքի աջակցմանը և զարգացմանը, ինչն ուղղակիորեն կապված է երթևեկության անվտանգության և երկաթուղու անխափան աշխատանքի հետ։ 2023 թվականը մեր ընկերության համար լարված աշխատանքի տարի էր. Ընդ որում ներդրումային միջոցների հասցեական և արդյունավետ ծախսումը ՀԿ-ի առաջնահերթություններից է»։ ԵՆԲ գլոբալը ԵՄ տնտեսական և ներդրումային պլանի շրջանակներում 70 միլիոն եվրո է տրամադրում ՓՄՁ-ներին աջակցելու համար։ Թիրախավորված աշխատանք վարկը կաջակցի Երևանից դուրս գործող ձեռնարկությունների, կանանց կողմից ղեկավարվող ձեռնարկությունների և կանաչ նախագծերի ֆինանսավորմանը։ Շահառուների վրա ազդեցություն. Այս վարկից կօգտվի 1200 ձեռնարկություն, ինչի արդյունքում ակնկալվում է 1500 աշխատատեղի ստեղծում։ Համալիր մոտեցում. ԵՄ անդամ պետությունների կողմից ֆինանսավորվող տեխնիկական աջակցությունը կներառի խորհրդատվության տրամադրում թվայնացման նպատակներ հետապնդող ընկերություններին։ Եվրոպական ներդրումային բանկը, Եվրոպական միության վարկային խումբը 70 միլիոն եվրոյին համարժեք վարկ կտրամադրի Հայաստանի կենտրոնական բանկին, Հայաստանում փոքր և միջին ձեռնարկությունների և միջին կապիտալիզացիայի կազմակերպությունների հասանելիությունը ֆինանսական ռեսուրսներին մեծացնելու նպատակով։ Այս նախաձեռնությունը ԵՆԲ-ի Հայաստանի տնտեսական դիմակայունության ծրագրի մի մասն է, որն աջակցություն է ստանում կայուն զարգացման Եվրոպական հիմնադրամի կողմից։ Ծրագիրը նախատեսված է Հայաստանում բիզնեսի ֆինանսավորման հասանելիությունը հեշտացնելու համար, նպաստելով տնտեսական աճին և ճկունությանը։ ՊԵԿ նախագահի նախագահությամբ տեղի է ունեցել եկամուտների վարչարարության բարեփոխումների հասարակական խորհրդի հերթական նիստը։ Մասնակցել են ՊԵԿ նախագահի տեղակալները, կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները և մասնագետները։ Խորհրդի կազմում ընդգրկված, հրավիրված հասարակական և այլ կազմակերպությունների ներկայացուցիչները։ Խորհրդի նիստի օրակարգում էր կոմիտեի նախաձեռնած հարկային օրենսդրության փոփոխությունների ներկայացումը։ Մասնավորապես հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին մի շարք նախագծերի շրջանակում քննարկվել են թեթև մարդատար ավտոմեքենաների մասով ԱԱՀ-ի հաշվանցման և ձևակերպման հետ կապված հարցեր։ Անդրադարձ է կատարվել ավտոմեքենաների մասով հաշվանցման սահմանափակումներին, ինչպես նաև տրանսպորտային միջոցների ներմուծման ժամանակ բնապահպանական հարկի դրույքաչափերին։ Դիտարկվել են հարկային ստուգումները և վաղեմության ժամկետները։ Այդ թվում համալիր հարկային ստուգումների տարեկան ծրագիրը հրապարակելու պահանջը, նաև համալիր հարկային և տրանսֆերային գնագոյացման ստուգումների հանձնարարագիրը հարկ վճարողին ներկայացնելու ժամկետը։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ սեպտեմբերի 25-ից հոկտեմբերի 1-ը մայրաքաղաքում ծնվել է 472 երեխա։